ես չէի կարող չմասնակցել, որտեղ խոսքը գնում է Սեդա Սաֆարյանի մասին։ Իսկ ես Սեդա Սաֆարյանի հետ շատ ծանր ճանապարհ եմ անցել մարտի 1-ի փաստաբակ խմբի աշխատանքների ընթացքում։ Այսօր պարոն Մինասյանը փաստերը, այս փաստերը դեր գնահատելու ճանապարհ պետք է անցնի, ձեր ներկայացրած։ Բայց փաստը Սեդա Սաֆարյանն է։ Դուք չեք կարում ներեք Սեդա Սաֆարյանին եւ նրա աշխատանքը հանրային կյանքում եւ փաստաբակ խմբում։ Ոչ թե դուք, այլ ձեր խմբակցության փաստացի լիդերը, Ռոբերտ Քոչյանը։ Հիմա ես հարցը հետեւյալն է։ Սա դուք ասեցիք, որ անձնական չի։ Կարող է ձեր կողմից անձնական չի։ Անձնական չի նաև ձեր լիդեր Ռոբերտ Քոչյանի կողմից։ Հավաքական խմբակային պատասխանատվության տեսանկյունից, թե ընդհանրապես, խնդրեմ։ Բոլոր հարցությունների մասով եմ ես ասում, սա անձնական չի, եւ երբ որ խմբակցությունում որոշում է կայացվել ներկայացնել այս դիմումը, հավատացնում եմ ձեզ, որ որևէ ձևով Տիկին Սեդա Սաֆարյանի նախկին գործունեությունը չի անցածել հիմք։ Ես դա հավաստիացնում եմ։ Մենք խոսում ենք կոնկրետ փաստերի վրա, պարոն Քոչարյան, եւ բացարձակ որևէ ձևով կապ չունի։ Մենք ընդդիմադիր եղած ժամանակ աշխատել ենք նաև իրար հետ։ Նույն մարտի 1-ի հանձնաժողովի անդամ եմ ես նաև։ Եվ եթե դուք վերցնեք, ես գիտեմ, որ դուք փաստահավաք։ Եթե դուք վերցնեք օրինակ այդ հանձնաժողովում մեր տված հատուկ կարծիքը կարդակ, դուք տեսնեք այնտեղ։ Ցավոք չէ կարել դա, բայց նորից եմ կրկնում, որևէ ձևով չի կարելի այս հարցը խեղաթյուրել, տանել այլ հարթության մեջ։ Տիկին Սեդա Սաֆարյանը փաստ չէ, Տիկին Սեդա Սաֆարյանը անձ է, իրողություն, ով սահմանադրական դատարանի դատավոր է ընտրվել։ Մենք խոսում ենք այն փաստերի մասին, որոնք որ այս ընթացքում արձանագրվել են։ Տեսեք, ես խոսքի սկզբում ասեցի, բացարձակ եղել եմ նաև բազմաթիվ առաջարկներ էական կարգապահական խախտում գնահատելու, կարգապահական խախտում գնահատելու, վարքագծի տարբեր դրսևորումները խախտում գնահատելու, մենք սա չենք համարել, որ հիմք է նման քայլի, բայց այն, ինչ որ ներկայացված է, փաստերի ուժով է ներկայացված։ Հիմա դուք, օրինակ, դուք խնդրում եմ երկար տարիներ որպես աշխատած մարդ, կարող եք համարել, որ Տիկին Սեդա Սաֆարյանը անուշադրության է մատնել անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի դադարեցման օրենքով նախատեսված պահանջը։ Դուք ինձ հարց եք տալիս։ Ես հնչեցրեցի։ Հիմա ես արձագանք եմ եւ դրական մի հարցադրում, որ դուք էլ եք կարևորում Տիկին Սաֆարյանի մասնագիտական բարձր կարողականություն։ Բնականաբար, եթե չկարևորենք, մենք նրան չենք ընտրի համարական դատարանի անդամ։ Բարո, ես հարցին հարցով պատասխանելը։ Ես արձագանք եմ եւ գնամ մարտի դաշտ, ինչպես պատկերացնում եք։ Ես հասկանում եմ։ Չէ, մեր մոտ 100 պատճը չի, ամբողջը իրականացնենք, հնարավոր է, մարզենք, պարոն։ Պարոն Մինասյան, այնուամենայնիվ, իհարկե դուք արձանագրել եք այլ փաստեր, ես պարզապես հնչեցրեցի մեկ այլ փաստ։ Կարող եմ փաստերին ավելացնել նաև Սեդա Սաֆարյանի կատարած աշխատանքի են 5 զեկույցները, որը նաև հիմք են հանդիսանում ձեր փաստացի լիդերի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու համար։ Դա է կարևոր փաստը իմ համար։ Հիմա ինչի Սեդա Սաֆարյանը, որովհետև Սեդա Սաֆարյանը միշտ, որովհետև կան մարդիկ, որոնք ապրում են վրեժի զգացումով, եւ այդ մարդկանց բոլորը ճանաչում են, նաեւ մարդիկ, որոնք եկավել են այս երկիրը։ Վրեժի զգացումը դերեք մի կողմ, որպես այս երկիրը կարողանա, մեր երկիրը կարողանա առանց նման հետապնդումների արկայության իր առջև դրված խնդիրները լուծի։ Սեդա Սաֆարյանի պարագայում խնդիրը Սեդա Սաֆարյանն է, Սեդա Սաֆարյանի անձնը եւ իր հետևում թողած թե հանրային, թե պրոֆեսիոնալ գործունեության այն ծավալը, որը հանգիստ տալի շատ-շատերին։ Սա իմ արձագանքն է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ կարճ արձագանք եմ, պարոն Քոչարյան, եթե այդ բաներով շարժվենք, բազմաթիվ մեղադրանքներ հենց մեր կարող եմ հնչեցնել ձեր անձամ, ձեր ասեին, ձեր քաղաքական թիմի ասեին։ Պարոն Քոչարյան, ընդունեմ իրավական հիմնավորումներով։ Բայց ես ձերծ եմ այս պահին մնում, որտեղ հարցը վերաբերում է կոնկրետ փաստի։
անընդհատ ձեր կողմից վկայակոչելով երկրորդ նախագահի անունը, դրանից էս փաստերը չեն փոխվում։ Հասկանում եք, երբ որ անընդհատ վկայակոչում եք Ռոբերտ Քոչարյանին, դրանից Սեդա Սաֆարյանի դիմումը չեկա դեկտեմբերի 10-ը դարձավ։